կմես ինչ-որ լավ բույր։ Իհարկե, Անուշա, բույր օդ միշտ բարև երկրի տաղավար, բայց այսօր մի քիչ ուրիշ տեսակ։ Համեմունքային հոտ եմ առնում, այո, այս բայց դեք դա գաղտիք է, բաղադրատոմսը չի բացելու, թե ինչ համեմունք է եւ այլն։ Քանի որ նրանք երկուսն էլ խոհանոցներից են եկել, այդ բույրը նրանք իրենց հետ բերել են, ինչպես հիշում էիք, ռոպեներ առաջ էր, կարծում եմ կհիշեք, այսօր խոհարարները նշում են իրենց մասնագիտական տոնը եւ իհարկե մենք տաղավարում պետք է համեղ խոսակցություն զրույց ունենայինք եւ շատ կարեւոր։ Այո, հրավիրել ենք եւ նրանք արդեն մեր տաղավարում են խոհարարներ Աննա Մաթեվոսյանը եւ Ռաֆիկ Սինանյանը, բարի լույս։ Բարի լույս ձեզ, ընկերներ։ Բարի լույս ձեզ տեսնելու։ Գիտեմ, մի փոքր անսովոր է առանց կացա, առանց գազօջախ, կարծում եմ զրուցելը, որովհետեւ մենք սովոր ենք տեսնել խոհարարները պատրաստում են, պատմում են, բայց այսօր դուք հանդիպում եք։ Բայց Աննայի դեպքում այդքան էլ անսովոր չի, ընդհակառակը լավ միջավայր է, որովհետեւ կան լսող մարդիկ, որովհետեւ նա դասավանդում է նաև։ Այո, այո։ Որպես այդպեսի շատ խոհանոցում երևի տանեմ, քիչ կանցկացնես ժամանակ ու վերջ։ Դու շատ վիճելի ես, որովհետև համարյա ժամանակ չեմ անցկացնում տանը։ Միջև դասավանդելուն անցնելը, հասկանանք ամենասկիզբը ինչպես ընտրվեց մասնագիտությունը, աղջիկների պարագայում մի փոքր հասկանալի է, մենք բոլորս տանը կարծես թե խոհարար ենք, հատկապես փոքր ժամանակ, չէ՞, աղջիկները լինելու են խոհարար կամ ուսուցչուհի։ Հետաքրքիր է նաև Ռաֆիկը, կուզենամ սկսի անպայման մեր զրույցը, ինչպես եղավ այդ մասնագիտության ընտրությունը։ Մի փոքր անսպասելի էր, ճիշտ ասած, բանակային ծառայությունս ավարտելուց հետո, երբ որ տեսա պարոն Մամուլյանի հաղորդումը, հաղորդաշարը հայկական խոհանոցի վերաբերյալ, ողջույն իհարկե պարոն Մամուլյան, այո, ջերմագին ողջույններ վարպետին, արդեն այդտեղից հետաքրքրվածություն առաջացավ պատրաստել նույն ուտեստները, ինչը որ մեր թակավորների համար էին պատրաստել, այսինքն ավանդական ուտեստների մեջ փորձեցի ավելի մեծ հետաքրքրություն գտնել, ընդունվեցի ստուդիա պարոն Մամուլյանի, հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման ՀԿ-ի դասընթացին մասնակցեցի ու պետպես սկսվեց ճանապարհը գործունեությունը որպես խոհարար։ Եվ այսօր արդեն հասել ենք բավական կարևոր սանդղակի, որպես շեֆ խոհարար եք այսօր նաև հանդես գալիս, մենք դրա համար շատ ուրախ ենք։ Այդ հենց դուք խոսեցիք, որ ձեզ մոտիվացրել է, ինչ տվեցինք պատասխանել։ Դե Աննա, մանկուց մենք գիտենք, որ ցանկացել է դառնալ խոհարարի։ Լավ, Աննա ջան, խնդրեմ դու ներկայացրու քո պատմությունը։ Իրականում որպես այդպիսին մասնագիտական, որպես շարունակական մասնագիտական հմտություն ես չէի նախատեսել, որ լիներ։ Դպրոց ավարտելուց հետո որոշեցի ընդունվել ուսումնարան։ Առաջին հերոստագործական ուսումնարանն եմ ավարտել, խոհարար բաժինը, եւ քանի որ ոչ թե որպես մասնագիտություն, այլ որպես մի գործ, որը տանա թեկուզ ինձ անհրաժեշտ էր լինելուս, ու այդ հետո հասկացա, որ կարող եք աշխատել, կարող եք աշխատել պատրաստել։ Հետո ստացվեց այսպես, քանի որ պարտադիր էր պրակտիկաներ գնալը խոհանոցում, ես սկսեցի պրակտիկաների հաճախել եւ բախտի բերմամբ թե պատահմամբ այնպիսի մի տեղ սկսեցի հաճախել պրակտիկայի, որը ինձ հնարավորություն տվեց նաեւ հետո որպես աշխատանք սա ինձ լինի, եւ սկզբնական շրջանում էլի չէի ուզում, որ շարունակեի այս մասնագիտությամբ, որտեվ նախ ժամանակի առումով շատ երկար է ժամը եւ ծնողներս այն դեմ, ես դեռ 16 տարեկանից եմ սկսել այս գործը։ Եվ երկրորդը շատ ծանր էր իրականում սկզբնական շրջանում, բայց տեսնելով այդ ամեն ինչը եւ ապրելով այդ խոհանոցի այդ թեժ վիճակը, այդ անընդհատ վազել, գնալ, բերել, ես ինքս ինձ համոզեցի, որ ես պետք է մասնիկը լինեմ այդ ամեն ինչի, ուզում էի, որ վազեի, գնայի, գայ ու այդ ամեն ինչ ունենար իր իմաստը։ Իսկ մայրիկի ձեռքի չերը վերցրել եք արդեն։ Այս պահին ոչ։ Ախնա չեն հասցնում։ Ես հենց դա ուզում ասել, այս պահին ոչ, քանի որ աշխատանքի բերումով տանը շատ քիչ եմ լինում, եւ իրականում մայրիկիս դժգոհությունն էլ կա, որ բոլորը համտեսում են իմ պատրաստածը, եւ բացի դրանից նուչակերտավոր իհարկե ժամանակ առ ժամանակ փորձում եմ ժամանակ տրամադրել ամեն դեպքում, բայց ոչ այնքան, ինչքան աշխատանքի վայրում եմ, դա ինձ կարողանում թույլ տալ։ Տանը բախվող ամենամեծ խնդիրն է իրականում խոհարարների համար։
հատկապես տղամարդկանց, կան այդ պահանջում են այո, միշտ որևէ համեղ բան պատրաստել, բայց հասցնում եք Ռաֆիկ, սա էլ ճշտենք, ես կշարունակեմ անյութայի միտքը, ինքին փոխարինել պատասխանեց արդեն ճիշտ ասած, իրականում այնքան քիչ ենք տանը լինում, որ գալիս ենք արդեն հանգստանալու ու իմ տեսանկյունից ասեմ, ես ինչ որ միջապ նույնիսկ փորձում եմ տան ուտեստները վայելեմ, որովհոր ես չեմ պատրաստել, գնոջս պատրաստած ուտեստները, բնականաբար։ Շատ ուրախ ենք, բայց փորձը ամեն դեպքում ապացուցել է, որ պատրաստողի անխորժակ ինչ որ տեղ փակվում է եւ այն հոգեբանության բեն անխորժակով լիարժեք չես վայելում, ինչ որ դիմացինի պատրաստածը կհամտեսես եւ կվայելես, այդ չգիտեմ ինչու է այդպես, աքսիոմա է, դա ինչ որ չի բացատրվում, բայց հենց այդպես է որ կա իրականում, որովհետեւ ես ինքս իմ վրա կարող եմ ասել, որ շատ եմ փորձել, քաղցած եմ եղել ու ուզել եմ ինչ որ մի բան ճաշակել, ինչ որ մի բան ուտել, կապչունի իմ պատրաստած թե ոչ, բայց մի երկու անգամ պատվեր գալուց հետո ռեստորանային կյանքից ավելի, պատվերից հետո, երբ որ պատրաստել եմ այդ կերակուրը, մոռացել եմ ուղղակի որ սոված եմ։ Ես հետո եմ հիշել, որ ես այն սովածությունը դեռ չեմ կերել։ Դա շուտ զգացողությունն է, որ իրոք չեն կարողանում բացատրել։ Մի խոսքով, լավ, ամփոփելով այն կարևոր թեման, որ այսօր աշխարհը հիացած է հայաստանյան, երևանյան գաստրո ոլորտով, մենք մեծ թափով գնում ենք առաջ, բոլոր առումներով, հա, ինչ վերաբերում է այս ոլորտին, իսկ հոհարարական դաշտը պրոֆեսիոնալիզմի տեսանկյունից կարողանում է ռիթմին հավասար քայլել։ Մենք ունենք այսօր լավ մասնագետներ, ովքեր ոչ միայն համեղ են պարզապես պատրաստում, այլ նաև բարիսկական իմաստով գործի մասնագետն են, գրականությամբ, քերականությամբ, դիպլոմավորված, մարդիկ, ովքեր գիտեն ինչ-ինչի հետ կարելի է համադրել եւ ինչու, մարդիկ, ովքեր ներկայացնում են գրագետ սվելու մշակույթը, որովհետեւ հենց այնպես համեղ պատրաստել է եւ դա ճաշակելը, շատ լավ տաննել կարող ենք անել, բայց սա հստակ մասնագիտություն է։ Ինչպես ասում են, նաև աչքը պետք է հագել, հա։ Պետք է նույնիսկ գրագետ մատուցել, գրագետ սնվել, հասկանալ, որը ինչպես եւ ինչու ու որտեղ։ Այս հարցերի պատասխանները տալիս են այսօր մեր մասնագետները, այս թափին, այս ռիթմին համահունչ քայլում են մեր խոհարարները, պրոֆեսորները։ Մեր օրյա հայաստանյան գաստրոնոմիան շատ մեծ ծաղկման փուլում է։ Վերջին 5 տարիների ընթացքում բավականաչափ հետաքրքիր պրոյեկտներ են բացվել Երևանում ու ինչի՞ չէ, նաև վերջին 2 տարին, 1-2 տարին ու գնալով շատանում արդեն մարզերում, մենք սկսել ենք ինչ-որ միջապ մեր մարզերի նշանակություն տալ գաստրոնոմիկ առումով, շատ լավ օրինակներ ունենք Երևանից դուրս, շատ ստացված պրոյեկտներ ունենք։ Մենք հարցին, թե ռիթմին խոհարարները հասնում են թե չէ, կարծում եմ այո, բայց մենք մի պակաս ունենք, մենք շատ լավ դպրոցի պակաս ունենք, կարծում եմ, շատ ավելի մեծ դպրոցների պակաս ունենք, որը որ պետքա լրացվի, պրոֆեսիոնալ ավելի մեծ, ավելի պետական մասշտաբի դպրոցների պակաս ունենք, որը որ պետք է լրացվի ու մեր կազմակերպությունը այդ մասով ամեն ինչ անում է։ Խոսքը պրոֆեսիոնալ խոհարարների մասին է, որովհետև ինչպես գիտենք, այսօր եւ համացանցում կարելի է հանդիպել յուրաքանչյուր, հա, այսպես թերթում ես եւ տեսնում ես յուրաքանչյուր երկրորդը, ենթադրենք, որևէ ուտեստ է պատրաստում։ Այս առումով կա բացը պրոֆեսիոնալ դպրոց ունենալու, հա, խոհարարների։ Դա կարծում եմ, Անյուտա ջան, դա կարծում եմ պրոֆեսիոնալության հետ կապունի։ Ահա, տեսեք, այս պահին խոհանոցը իրոք շատ ուժեղ զարգացած է եւ շատ պահանջարկ կա, որովհետեւ բոլորը այսօր ցանկանում են համեղ ուտել եւ գրագետ սնվել։ Դրա համար մենք պետք է ունենանք շատ գրագետ խոհարարներ, որոնք հասկանում են եւ առաջարկում են իրենք հյուրին, թե ինչից հետո ինչը կարելի է ճաշակել, որպեսզի եւ նպաստի մարսողությանը եւ ավելի հեշտ լինի եւ թեթեւ զգան մարդիկ ճաշակելուց հետո, որտեղ շատ ժամանակ բոլորիս հետ է լինում, մենք շատ համեղ եւ շատ լավ ուտելուց հետո ամեն դեպքում զգում ենք այդ վկնացությունը, իսկ դա առաջանում է սխալ սնվելուց կամ չհասկանալուց, թե ոնց է պետք ճիշտ սնվել։ Տեսեք, ես այս պահին դասավանդում եմ եւ մենք սկսնակ խոհարարների հետ ենք այս պահին աշխատում միայն, եւ այդ ամեն ինչը մենք բացատրում ենք թեորիա, թե ոնց է ճիշտ անել, բայց այդ ամեն ինչը ուղղակի լեկցիայի միջոցով փոխանցել միայն, կարծում եմ, որ սխալ է, որովհետև պետքա լինեն մարդիկ, որոնք կարողանան դա պահել եւ առաջ տանել։
practic armov ինչ կարելի է անել եւ ինչից հետո ինչ կարելի է ուտել։ Այդ առումով մենք աշխատանքներ տանում ենք, մեր կազմակերպությունը աշխատանքներ տանում է եւ մենք ծրագիր ենք ուզում ներկայացնել շուտով ավագ խոհարարի մոդուլ, որ բոլոր այն մասնագետները, ովքեր տարիների փորձ ունեն եւ այս պահին ունեն պաշտոն ավագ խոհարար մասնագետ են, կարողանան վերապատրաստվել եւ ավելի իրենց հմտությունները զարգացնել։ Շատ շուտով մենք այդ ծրագիրը ներկայացնելու ենք եւ հուսով եմ, որ մեր խոհարարները կօգտվեն այդ հնարավորությունից եւ կգան վերապատրաստման ավելի լավ մասնագետ դառնալու համար, որովհետեւ ամեն դեպքում այս այն մասնագիտություններից մեկն է, որ երբեք չպետք է բավարարվես։ Չկա ինչ որ մի հատ կետ, որտեղ որ դու հասնես ու ասես, որ ես արդեն գիտեմ ամեն ինչ, կամ ես արդեն հմտացած եմ, ես ավելին գիտեմ եւ այլն։ Այս այն գործն է, որ դու ամեն օր եւ ամեն վարկյան կապ չունի մասնագիտական փորձից, դու ունես ինչ որ սովորելու բան։ Եթե մենք հստակ գիտենք մեր մասնագիտության հիմքը, այս դեպքում խոհարարությունը, ես վստահ եմ, որ խոհարարը արդեն որոշակի որակական հատկանիշներ ունենալուց հետո ինքն էլ կարող է նորություններով հանդես գալ եւ ինքն էլ արդեն բոլորին թեկուզ հայտնի տաք ու տեստի կամ աղցանի հետ կապված իր նորամուծությունը անի եւ դա որևէ վիճելի բնականաբար դա ընդհակառակ դա ընդունելի է անգամ բոլոր այն մասնագետները, ովքեր այս պահին ունեն ավագ խոհարարի կոչում, անգամ ինչ որտեղ պարտավորեցնողա, որ իրանք իրենցից ինչ որ մի բաղադրատոմս ներկայացնեն, որտեղ ամեն դեպքում դու գնում ես այսօր ինչ որ մի ռեստորան ուզում ես ինչ որ մի հատ հետարքիր բան ճաշակել, դու հարցնում ես, ինչ նորություն ունես, ինչքան էլ որ մեզ հարմարավետը անընդհատ փորձել են կերակրատեսակը, որի համը մենք գիտենք, որ արդեն պատկերացնում ենք, գիտենք թե ինչա, ամեն դեպքում յուրաքանչյուրս էլ գալիս է ինչ-որ մի պահ, երբ ուզում ենք ինչ-որ նոր բան փորձել։ Այն նորություններից է, օրինակ, այսօր ռուկոլայով աղցաններ, որոնք շատ տրենդային են դարձել ու ամենը։ Դե հա, շատ տարբեր է։ Կոնկրետ ես ավելի շեշտը դնում եմ հայկական խոհանոցի վրա եւ փորձում եմ օգտագործել այնպիսի բնամթերքներ, որոնք հասանելի են մեզ։ Որոնք էստեղ աճում, որտեղ ամեն դեպքում մենք մեր ծնված օրվանից ճանաչում ենք այն բույսերը, այն հոտերը, այն համերը, ինչ որ շրջապատում են ես։ Կխնդրեմ բույսերից մեր հայկական տակ անուններ, որոնք օրինակ օգտագործում ենք աղցան, բացի շատ հայտնին են։ Ստայեմ կան բույսեր, որոնք մենք չենք էլ լսել։ Մենք 300 անուն վայրի ուտելի բույսեր ունենք իրականում։ 300 անուն վայրի ուտելի բույսեր ունենք, որոնց կիրառումը ցավոք սրտի ես պահին այդքան էլ շատ չի։ Գոնե 20%-ը կիրառում ենք։ Գոնե 20%-ը կիրառում ենք։ Կլինի դա թարմ տեսքով, կլինի մարինացված տեսքով, կլինի սառեցրած վիճակով, ամեն դեպքում ինչ որ չափով օգտագործում ենք։ Շատ կանաչիներ մեզ ծանոթ է անգամ թթու դրած վիճակում, մարինացված վիճակում, դրանք մանդակ, սինդրիկ, բոխի, շուշան, այս ամեն ինչը, որը մենք շատ օգտագործում ենք մարինացված վիճակում, բայց նաև այսօր մենք մարզային շատ կերակրատեսակներ ունենք, աղցանների տեսակներ ունենք, որ փորձում ենք համադրել դրա թարմ վիճակից։ Այսինքն օգտագործելով այդ կանաչի բնական համը, որը կարող է դառնություն ունենա, կարող է մի փոքր թթվություն ունենա, համադրում ենք ինչ-որ մի քաղցր կամ թթու մթերքի հետ, ստանում ենք ինչ-որ մի հատ համային կոմբինացիա եւ փորձում ենք դա ներկայացնել։ Եվ ունենք աղցանների ուտեսներ, մարզային հատկապես, որ ցավալիորեն մեր կենցաղում չկա, մենք նույնիսկ չգիտենք էլ, որ այդպեսի ուտեստ կա։ Մեր կազմակերպությունը այդ հարցի լուծումն է տվել, եւ մենք ունենք մարզային գրքեր տպած, նոյեմբերի 1-ին նաև կլինի շնորհանդեսը մեր գրքերի։ Մենք փորձում ենք անել հնարավորինս ծանոթացնել մարդկանց մեր խոհանոցի հետ, մարզային խոհանոցի հետ, որովհետեւ յուրաքանչյուր մարզ առանձնանում է տվյալ մթերքի յուրահատուկ համով։ Անկախ նրանից այդ մթերքից տարբեր մարզերում են աճում, նրանք ունենում են տարբեր համեր բնակլիմայական պայմանների հետ կապված։ Երբ խոսում ենք փառատոններից, գաստրոփառատոնների մասին է խոսքը, միշտ այդ փառատոնը դիտարկում ենք զբոսաշրջիկի տեսանկյունից, տվյալ տարածաշրջանի ճանաչելիության, մշակույթի բացահայտման տեսանկյունից, բայց երբեք սեղանի այն կողմ չենք գնում եւ չենք խոսում խոհարարի տեսանկյունից։ Այ հետաքրքիր է, այդ չափ շատ հիմա բավականին շատ են եւ Երևանում եւ մարզերում գաստրոփառատոնները, ինչ է տալիս
տալիս խոհարարներին, վարպետության դասեր, փորձի փոխանակումներ, ինչ ենք տալիս, ինչ ենք վերցնում, այ հետաքրքիրը։ Հետաքրքիրն այն է, որովհետև այստեղ Երևանում դուք զբաղված եք ձեր աշխատանքով, այնտեղ որտեղ կաք, որտեղ աշխատում եք, օրը սահմանափակվում է աշխատավայրով ու վերջից նման փառատոների շրջանակներում հնարավորություն ենք ունենում դուրս գալու բարձբուն իմաստով ու շփումները ավելի լայնվում են եւ այլ եւ այլ։ Ինչ կասեք այս մասին, գրաֆիկ։ Այդ networking-ը ճիշտ ասած ամենակարևոր բանն է խոհարարության մեջ, փորձի փոխանակումը, գաստրոփառատոնները ու ընդհանրապես փառատոնները շատ-շատ են օգնում խոհարարներին, թե մեկը մյուսի հետ ծանոթանալու, շփվելու networking-ի մասով, եւ թե նոր տեսներ բացահայտելու, նոր աշխարհայացք ունենալու, օրինակ Դիլիջանում փառատոն կա, գնում ես այնտեղ, նոր մթերքներ ես բացահայտում, նոր խոհարարների հետ ես ծանոթանում, ինչու՞ չէ նաև ինչ-որ մի ուտեստամտքիդ գալիս այդ ժամանակ, ինչ-որ մի տեղ գրի ես առնում, այս մասով շատ եմ կարևորում, ու ճիշտ ասած նաև գնահատում եմ, որովհետև այդ կապը խոհարարների մեջ, ոնց որ դուք եք շեշտում, մենք ցենց ամբողջ օրը լցված ես լինում առօրյա հոգսերով, հա, կենցաղային, խոհանոցային, կենցաղային հոգսերով ես լցված լինում ու նմանատիպ փառատոները թույլ են տալիս, նմանատիպ փառատոները թույլ են տալիս, որպեսզի քո տարածքից դուրս գաս, շփվես։ Այ վերջին բացահայտած որևէ ուտեստը կամ մթերքը, ոչ հայկական բնականաբար, փառատոների ընթացքում որ փորձել եք, որն է, կարող եք հիշել, որ զարմացել եք, որ այսպիսի բան էլ կա։ Ես հայ-իրանականում մի բան տեսա, ճիշտն ասած, անունը հիմա չեմ հիշի, համ մեր կանաչիներով էին պատրաստել ու ընդեղել մի հատ կանաչի ունեին, իրանք սաբզի էին ասում այդ կանաչին, դառնահամ կանաչի էր, առաջի անգամ էի հանդիպում, ճիշտ ասած, ոնց սաբզի, հա, սաբզի, ասում եմ ինչ էր, բայց շատ համեղ է, շատ, երբ որ ջերմային մշակում էր անցկացնում, ինքը տենց իրադառնությունը ինչ որ միջապ կորցնում էր, դու արդեն որպես երրորդ չորրորդ համ էիր իրան զգում, ասենք շատ հետաքրքիր, երրորդ չորրորդ համ, տես էս առաջանքը, երանգները, այո, հետ համ։ Երբ եք զարմացել խոհանոցային ոլորտում վերջին անգամ? Ոյ, շատ հաճոխ է լինում, ասեմ, որովհետև խոհանոցը այն վայրն է, որ քեզ միշտ զարմացնում է իրականում, եւ իր համային տեսանկյունից, եւ իր անսպասելիությունից։ Բայց գուցե դա ձեզանից է նաեւ։ Բնականաբար, ես էլ իմ գործն ունեմ, զարմանում եմ ամեն դեպքում, բայց մարդիկ էլ չեն զիջում, խոհարարները մանավանդ, երբ որ պատահական ինչ-որ համով բան է պատրաստվում, կամ չգիտեմ, ինչ-որ մի բան են չի գնում, պետք է շատ օրոգ իրավիճակը փոխես, ես ամեն ինչը խոհանոցի մի հատ տեսանկյունը, մի հատ հայացքը, որը ամեն մարդ չի կարա տեսնի ու հասկանա, այդ պետք է ապրես, որովհետև դրանք զգացողություններ են, որոնք չեմ կարծում, թե բարերով կկարողանաս ամեն դեպքում փոխանցել, բայց ամեն օրը լիա ինչ-որ նոր բանով։ Շատ լավ, երկու բլից հարց ունեմ ես, ու եթե չունեք ավելացնել։ Ես ունեմ ավելացնել։ Ունես։ Դու քո բլից հարցերը տուր։ Կին թե տղամարդ խոհարար, ամեն դեպքում տղամարդ, կին թե տղամարդ խոհարար։ Կին։ Ինչու՞ն, բայց պիտի պատասխանեք, որովհետև եւ կին եւ տղամարդ խոհարար մեկտեղ դժվար է։ Եկեք պատասխանենք հետո։ Գտնել, քանի հիմա այստեղ եք, խնդրում եմ պատասխանեք ինչու՞։ Ինչու՞ տղամարդ խոհարար։ Առաջին հերթին տղամարդու համաոտային հատկանիշները ավելի զարգացած են, եւ երկրորդ խոհարարությունը դա նաեւ ցանր մասնագիտությունն է, ֆիզիկապես ցանր մասնագիտությունն է, որին որ տղամարդիկ ավելի հեշտ են ընտելանում, ավելի հեշտ են կարողանում դիմանալ։ Փաստարկները ձեր։ Լրիվ համաձայն եմ իրականում եւ ցանր մասնագիտ ցանր գործի հետ եւ ռեցեպտորների հետ, զգայարանների հետ, որը տղամարդու մոտ ավելի ուժեղ է զարգացած, բայց ամեն դեպքում կհամարցակվեմ պատասխանել կին, որովհետեւ ես խոհանոց աչքերս բացել եմ, ծնվել եմ, տեսել եմ, որ մայրիկն է պատրաստում։
Հետևաբար այդ հոգեբանական վիճակը եւ այդ այն ինչ որ ես տեսել եմ, որ խոհանոցում պետք է լինի կին, կինն է զբաղվում ամեն ինչով, հենց այդ է իրականում ինձ մոտիվացրել, որ ես ավելի շատ ընտրեմ խոհարարությունը։ Այստեղ նաեւ խորը անցալում կա ավելի հոգտանելու, խնամելու այդ գնահատները, որ կանանց մոտ ավելի զարգացած։ Սա մի աշխատանք է, որ պետք է արվի սիրով անպայման, եւ տղամարդ եւ կին, բայց եւ տղամարդ եւ կին սիրով են անում իրենց գործը, բայց ես միշտ ընկալել եմ մասնագիտությունը որպես այդպիսին, ոչ թե մասնագիտությունը, այլ հենց խոհարարությունը որպես այդպիսին, որ պետքա պատրաստես սիրով, սիրելի համար։ Իսկ իմ կարծիքով միայն սիրով, սիրելի համար։ Ես ասացի, որ այո, տղամարդիկ են սիրով պատրաստում, բայց իմ կարծիքով մայրը այն միակ մարդն է, որ սիրով պատրաստում է իր սիրելի համար, այսինքն երեխաների համար, եւ միշտ իր մոտ համեղ է ստացվում, այսինքն չկա այնտեղ ընտանիք, որ կարող է ասի, որ իր մայրը ինչ որ մի բան լավ չի պատրաստում։ Դե հա, դա մի ուրիշ տեսանկյուն է, դա մի ուրիշ։ Ես կուզենամ ուղղակի տարանջատենք խոհարարությունը, տնային տնտեսուհու աշխատանքը եւ խոհարարական աշխարհը, պրոֆեսիոնալ, որովհետեւ դրանք իմ կարծիքով շատ տարբեր աշխարհներ են, բնականաբար իմ մայրիկի պատրաստածը աշխարհի ցանկացած ամենալավ խոհարարի պատրաստած ուտեստի հետ երբեք չեմ փոխի, հավասարը հավասարին էլ չեմ դնի, նույնն է տատիկիս պատրաստածը, բայց պրոֆեսիոնալ աշխարհում համաձայնի որ ուրիշ է։ Պրոֆեսիոնալ աշխարհում մարդիկ ավելի շատ են եւ խոհանոցում պատրաստող մայր, տատիկի տարբեր բաներ են, պետք է տարանջատեն երևի թե սա։ Այո, որպես մասնագիտական, հա, ես համաձայն եմ, որ տղամարդիկ այսօր խոհանոցում ավելի շատ են։ Բայց համեղ պատրաստելու համար իմ կարծիքով այդքան էլ կարևոր չի տղամարդեկին լինելը, բայց ամեն դեպքում պետք է սիրել գործանքը։ Բնականաբար պետք է սիրել եւ լավ պատրաստել, բայց իմ հայացքները այնուամենայնիվ չեն փոխվում։ Ես չէ, համոզելու հարց չի, ես արդեն 12 եւ ավել տարի եմ խոհանոցում եմ, եւ երբեք չեմ զգացել, որ ինչ որ միտեղ թերանում եմ կամ ինչ որ մի բան ինձ պակաս է կամ դե երևի շատ սիրում ես ուղղակի մասնագիտությունը։ Այո, դա դու ուղղակի ուրիշ ես տարբերվում ես փոքր։ Նայ, երկրորդ հարցի։ Ես եթե ներողություն Հայկ, տղամարդ խոհարարը մի փոքր ավելի լավն է իր աշխատանքում, գուցե դա նրանից է, որ տանը այլևս ուրիշ աշխատանքներ չունի անելու, ավելի ընկղված է իր մասնագիտության մեջ, քան կինը։ Ինչու է ընդհանրապես ունի այնքան, որքան կինը։ Կին խոհարարը տուն գալու, տուն վերադառնալուց հետո այլ աշխատում է տանը։ Իհարկե չես համոզի, իհարկե բայց շարժվենք առաջ, եկ չես համոզի երբեք։ Ես իմ բարեկամ։ Դե հիմա կենցաղային չեմ ուզում խոսակցություններ, բարի, բայց այդպես է։ Դա նկարահանումից հետո գնաց տուն զբաղվել երեխաների հետ, դա կարևոր գործերից մեկն է, որ դու կարծում ես, որ կանայք տանը չեն աշխատում։ Իհարկե, ուզում եմ ասեմ, մենք հավասար ենք այդ իմաստով։ Հիմա եթե ասեմ, հիմա եթե ասեմ ձեր ֆավորիտ խոհարարով է, բնականաբար ասելու եք դա մայրիկը, տատիկը եւ այլն, բայց եկեք հիմա առանձնացնենք, հա, ձեր ֆավորիտ պրոֆեսիոնալ խոհարարները ովքեր են, անուններ, եթե կան, հստակ մեզ օնակ շատ հետաքրքիր կլինի։ Ես երկու ֆավորիտ խոհարար ունեմ։ Հայազգի, իմ կումիրը անկերտասած Հայազգի չեն, երկուսն էլ Ալեն Զուկասն է, ֆրանսիացի շատ հայտնի խոհարար, ինքը իմ կուրքն է, ու ճիշտ ասած Գորդոն Ռամզին, մեկ-մեկ ընկերներս վիճում են հետս, որ ինքը ավելի շատ շոումեն է, բայց չէ, ես իրավապես շատ կարճ իսկ նրանք ինչով են առանձնանում, ունեն հստակ ուղղվածություն խոհանոցային ոլորտում, թե Ալեն Դյուկասը մոդեռն ֆրանսիական խոհանոցի հիմնադիրներից մեկն է։ Ահա, եթե կարճ։ Կարևոր ձերքերում։ Եվ դուք։ Ես անկեղծ ասած չեմ այդքան հետաքրքրվել եվրոպական խոհանոցով, միշտ հայկականն է ինձ ավելի մոտիվացրել, եւ ես միշտ ավելի հայկականի մեջ եմ ինձ տեսել, եւ ոչ որ ես ավելի հայկականի մեջ եմ, եւ թերևս հայկականից ես կնշեմ իմ վարպետին Սեթրակ Մամուլյանին, ում շնորհակալ եմ եւ նրա համար, որ ես այսօր այս մասնագիտության մեջ եմ, եւ նրա համար, որ ինքը բավական մեծ աշխատանք է տանում հայկական խոհանոցի զարգացման եւ պահպանման համար։ Շնորհակալություն։ Եվ մի վերջում այսպես մի փոքրիկ դավադիր հարց, ինչու Միշլենյան աստղ չունենք մենք։ Խորը շունչ, արտաշունչ։ Ես այնուամենայնիվ չեմ կարծում, որ պրոֆեսիոնալ խոհարարների պակասից է կամ ոչ համապատասխան ուտեստներ ունենալուց, այո։ Ճիշտ ասած, ես հենց նոր մի սեմինարից եմ գալիս, որտեղ որ Միշլենյան, նախկին Միշլենյան գիդեր եկել ու տրեյնինգեր անում,
շատ մի քանի մեծ հանգամանքներ կա, մեր երկիրը ամեն դեպքում փոքր է, հանգամանքները մի խոսքով շատ են, մենք մեր վրա պետք է ահավոր շատ աշխատենք, որպես գաստրոնոմիկ երկիր, մենք մեր ռեստորանների, բարձրակարգ ռեստորանների մակարդակը ու քանակը պետք է շատացնենք, մենք պետք է աշխատենք մեր շեֆ-խոհարարների վրա, բացի ներքին տուրիզմի առումով, այլ նաև համաշխարհային շեֆերի հետ շփվելու, տարբեր գաստրոնոմիկ աշխարհի մայրաքաղաքներում, աշխարհի կենտրոններում ուսանելու, սովորելու, աշխատելու մասով, այսինքն մեր խնդիրները, մեր խնդիրը մեկը չի, մեր խնդիրը երկուսը չի, կարծում եմ շատ դանդաղ, բայց մենակ ես չեմ կարծում, նաև հրավիրված մարդն էլ էր տենց կարծում, որ դանդաղ կայլ էր, բայց այսը կարծում եմ այդ աստղ ունենալու համար երևի որևէ ճոխություն պետք չէ, որովհետև եթե չեմ սխալվում, 2023 կամ 24 թվականի աշխարհի լավագույն ռեստորանը ճանաչվել է Բարսելոնայում գտնվող ռեստորաններից մեկը, եթե չեմ սխալվում, երկու ընկեր էին հիմնադիրները, բայց շատ պարզ մի վայր էր, առանց որևէ ավելորդ փայլերի, ճոխության կամ վերջին խոհանոցային տեխնիկայով համալրված չէր, բայց ճանաչվեց այդ ռեստորանը լավագույնը, և այդտեղ հասկանում ենք, որ կա պարզապես ներ մասնագիտական վարպետության ինչ-որ պահանջարկ, մտածողություն, որ կարևորվում է և դրա հաշվին կստանա Ձյաննայի երազած աստղը, մեր հանրապետությունում կլինի այդ աստղը։ Շատ մեծ հուսով ենք։ Մենք էլ իրականում, եթե գնանք այս տեմպերով առաջ, վստահ ենք, որ մեր երկրին շատ բան ատալու, Միշլենի գիդը եթե եկավ Հայաստան, շատ մեծ գաստրոնոմիկ ու տուրիզմի առումով, ճանաչողության առումով, մի խոսքով բոլոր առումներով մեր երկրին, այո, համ կարևոր է, համ լավ լինելու, բայց դրա համար կարելի է։ Իսկ ճիշտ է, որ նրանք թաքնված են գալիս, տվյալ ռեստորան եմ մտնում, որպեսզի չհասկանան։ Ոչ մեկին։ Տեսեք, թե խոհանոցային ներքին ինֆորմացիաները հորդում ձյաննակում ձյաննակում կողմից։ Կրկին շնորհավորում ենք ձեզ օրվա կապակցությամբ, այսօր ինչ եք պատրաստելու տոնական օրը։ Սա վերջին հարցն է արդեն։ Ես իմ առօրյա պատվերներով եմ լինելու, առօրյա երկու աշխատանքային։ Ու մի փոքր գաղտնիք ես բացեմ, այն ինչ որ մենք պատրաստում ենք մեր հյուրերի համար, մենք երբեք չենք պատրաստում մեզ համար, այնպես որ կգնանք կտեսնենք, թե ինչ անակնկալ են մեզ համար պատրաստել։ Ամեցեք, խնդրեմ։ Աննա Մաթևոսյան, Ռաֆիկ Սինանյան, ձեր գլխավորության բոլոր խոհարարներին շնորհավորում ենք և առաջարկում ձեզ մնալ մեզ հետ, որովհետև մենք շարունակում ենք մեր ընթացքը երաժշտություն վայելելով, կնվիրենք բոլոր խոհարարներին, որպեսզի մարսենք ինչ կերանք։